That's what's up. Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, սկսում ենք կառավարության 2022 թվականի հունվարի 20-ի հերթական նիստի աշխատանքները։ Մինչ օրակարգին անդրադառնալը, ես ուզում եմ մի թեմայի մասին խոսել, 2018 թվականի ոչ բռնի Թավշյա ժողովրդական հեղափոխությունից հետո մեզ համար սկզբունքային կարևոր հարց է եղել Հայաստանում ժողովրդավարական իրավակարգի հաստատումը, և այդ ճանապարհին մեզ համար կարևորագույն բարեփոխումներից մեկը, որ մենք պլանավորել ենք 2018 թվականին, եղել է պարեկային ոստիկանության հիմնադրումը։ Ընդ որում պիտի արձանագրեմ, որ այդ պրոցեսը բավականին դժվար ընթացավ ձեզ հայտնի պատճառներով, այսինքն 2019 թվականին այն ամբողջությամբ պլանավորված էր, հետո վրա հասավ COVID-ի համավարակը, հետո վրա հասավ պատերազմը, և հետո ներքաղաքական ճգնաժամ ըստ էության, և մենք շատ բարդ պայմաններում 2021 թվականի հուլիսին որոշում կայացրեցինք մեկնարկել գործընթացը, չնայած այդ պահին գործընթացը ինքը դեռ այսպես լիարժեք մեկնարկային վիճակում չէր, և արդեն շուրջ 6 ամիս Հայաստանում գործում է պարեկային ոստիկանություն, և բացի այն, որ պարեկային ոստիկանության շուրջ բավական դրական մտնոլորտ է ստեղծվել, մենք աշխատանքային վերջին մեր հանդիպման ժամանակ Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետի ամփոփել ենք արդյունքները միջանկյալ պարեկային ոստիկանության աշխատանքի, և ես կարծում եմ, որ այդ արդյունքները արժանի են հրապարակման, որպեսզի մենք տեսնենք, թե ինչա տեղի ունեցել։ Մասնավորապես մենք աշխատանքը համեմատել ենք ճանապարհային ոստիկանության առաջին սպայական գումարտակի աշխատանքի հետ, որը Երևանի ճանապարհային ոստիկանությունն է, և փորձել ենք համեմատական տանել, թե ինչ արդյունքներ կամ ինչ արձանագրումներ կան, և ես ուզում եմ ձեր ուշադրությունը ներկայացնել մասնավորապես աշխատանքի արդյունավետության և իրավախախտումների արձանագրման և հետևաբար կանխարգելման գծով, մասնավորապես օրինակ տրանսպորտային միջոցը ոչ ստապ վարելու համար կազմված արձանագրություններ։ Նախորդ համատելի ժամանակաշրջանում այսպիսի 565 արձանագրություն է կազմվել պաշտոնապես պարեկային ոստիկանության կողմից 1917, աճը 3-5 անգամ կամ 239%-ով։ Հաշվառման համարանիշի հետ կապված արձանագրություններ, նախկինում ճանապարհային ոստիկանության կողմից, այսինքն որ սխալ համարներով են երթևեկել կամ առանց համարի, չգիտեմ, նախկինում նույն ժամանակահատվածի մասին է խոսքը, 953 արձանագրություն պարեկային ոստիկանության կողմից 3435, աճը 3-5 անգամ կամ 260%-ով։ Գերձայնային ազդանշաններով կամ փարոսիկներով երթևեկելու համար կազմված արձանագրություններ, այսինքն սահմանված կարգից զատ, նախկինում 2 այսպիսի արձանագրություն է եղել պարեկային ոստիկանության կողմից 15, աճը 7 անգամ կամ 650%-ով։ Առանց վարորդական վկայականի վարելու համար կազմված արձանագրություններ, նախկինում 924 դեպք, պարեկային ոստիկանության կողմից 4674 դեպք, աճը 5 անգամ կամ 405%-ով։
երկրորդ շարքում կայանելու համար կանձված արձանագրություններ։ Նախկինում 1839 արձանագրված դեպք, Պարեկային ոստիկանության կողմից 8716 աճը 4.5 անգամ կամ 370%-ով, մայթով երթևեկելու կամ մայթում կայանելու համար։ Նախկինում Երևանի մասին է խոսքը, որովհետև գիտեք, որ Երևանում է դեռ Պարեկային ոստիկանությունը ներդրված։ Նախկինում 60 դեպք է արձանագրվել նույն ժամանակահատվածում, խոսքը հունվարի մասին է։ Պարեկային ոստիկանության կողմից 571 նման դեպք, աճը 9.5 անգամ կամ 851%-ով, պարտադիր ապահովագրական պայմանագիր չունենալու համար կազմված արձանագրություններ, ընդ որում այստեղ բարդություն կա նրանում, որ գիտեք, որ նախկինում կտրոնները փակցվում էին ապակիներին, հետո այդ կարգավորումը դուրս եկավ, այսինքն վիզուալ առաջին հայացքից դա ակնհայտ չի երևում։ Նախկինում այդպիսի 614 արձանագրություն է եղել Պարեկային ոստիկանության կողմից 5476, աճը 9 անգամ կամ 791%-ով, թափանցված հողմապակիով երթևեկելու համար կանձված արձանագրություններ։ Նախկինում 627 նման արձանագրություն, ներկայումս 3085, աճը 5 անգամ կամ 392%-ով։ Շատ կարևոր է, որ արձանագրենք, որ Պարեկային ոստիկանությունը ևս մի ցուցանիշ այն ամենայնիվ ճանապարհային երթևեկության հետ կապված, այս տարվա հունվարի տվյալներն ենք համեմատել նախորդ տարվա հունվարի առաջին 20 ներողություն 19 օրվա տվյալների հետ, առանց ամրագոտի երթևեկելու համար։ նախկինում նույն ժամանակահատվածում 504 արձանագրություն է կազմվել Պարեկային ոստիկանության կողմից 854, այսինքն աճը 69%։ Ես ուզում եմ ընդգծել, որ Պարեկային ոստիկանությունը տվյալ դեպքում ճանապարհային ոստիկանությունն է լիդեր, ոչ միայն զուտ երթևեկության կանոնների հետևելու գործառույթ ունի, այլև նաև ընդհանուր իրավակարգի պահպանման հետ կապված։ Օրինակ, հանցագործության կատարելու կասկածանքով նախկինում նման ծառայությունների կողմից ոչ մի մարդ բերման չի ենթարկվել, Պարեկային ոստիկանության կողմից բերման է ենթարկվել 875 մարդ հանցագործություն կատարելու կասկածանքով, վարչական իրավախախտում կատարելու համար, այլ երթևեկության կանոնների հետ չկապված վարչական իրավախախտումներ։ նախկինում ոչ մի արձանագրություն չի կազմվել, Պարեկային ոստիկանության կողմից կազմվել է 189 արձանագրություն։ Ճանապարհային ոստիկանությունը նախկինում երբեք հետախուզման մեջ գտնվող մարդ չի հայտնաբերել, Պարեկային ոստիկանության կողմից հայտնաբերվել է հետախուզման մեջ գտնվող 51 անձ։ Հաջորդ փաստը, որի մասին ուզում եմ նշել, հետիոտնի ոչ սահմանված վայրով անցնելու համար կանձված արձանագրություններ, նախկինում 0, նախորդ տարի կազմվել է 3267 արձանագրություն։ Բայց ես ուզում եմ ասել, որ այստեղ մենք ինչի մասին ենք խոսում, Քավլիցի մեր, այսպես ասած, դրական արձագանքը նրա մասին չէ, որ մեր քաղաքացիների նկատմամբ այսքան տուգանքներ են կիրառվել, մեր դրական արձագանքը այն մասին է, որ մեր համոզմամբ ձևավորվել է իրավակարգ, կարգ ու կանոն, օրենքի նկատմամբ հարգանք ձևավորելու որոշակի ինստիտուտ։ Ցավոք, ոչ միայն Հայաստանում, այլև ընդհանրապես ամբողջ աշխարհում այդ է կարգը, եթե օրենքի խախտումը չի բերում պատասխանատվություն, ինքը բերում է օրենքի նկատմամբ արդեն վերաբերմունքի փոփոխության։ Եվ ես ուզում եմ ևս մի այսպիսի աշխատանքային գաղտնիք բացահայտել, Պարեկային ոստիկանության գործունեության 7 ամիսների ընթացքում վարչական պատասխանատվության են ենթարկվել պաշտոնյաներ, ես ռանգը նկատի ունեմ, անձերին Քավլիցի,
որոնք երրորդ հանրապետության պատմության ընթացքում ոչ մի դեպք մենք չունենք, որ այդ աստիճանի, այդ մակարդակի պաշտոնյաներ, նրանց ընտանիքի անդամներ ենթարկվեն վարչական պատասխանատվության, բայց ես մի անձնական մանրամասն ներողություն խնդրելով ոստիկանության պետից պետքա ներկայացնեմ, ոստիկանության պետի ընտանիքի անդամի մեքենան տարվելա հատուկ պահպանվող տարածք։ Ես սա կարծում եմ շատ հիշարժան փաստ է, և համապատասխան տուգանքը վճարվել է ոստիկանության պետի ընտանիքի անդամի կողմից, և էլ եմ ասում, վարչական պատասխանատվության են ենթարկվել մարդիկ, դե պարզ է, չեմ ասում, այդ մարդիկ եսիմ ինչ են արել, էլ էդ էլ ճիշտ հասկանանք, ինչ-որ երթևեկության կանոնների հետ կապված սխալ կայանման, և այդ դեպքերը կամ բոլորիս հետ տեղի են ունենում նման դեպքեր, բայց ես սա ուզում եմ ընդգծել, բայց պարոն Ղազարյան, եթե ես կուզեի մենք խոսենք նաև այն դեպքերի մասին, երբ որ բարեկային ոստիկանության ներկայացուցիչները մարդկանց բերման են ենթարկել իրենց կաշառք առաջարկելու համար, և եթե ես ճիշտ եմ հիշում, մենք այդ դեպքերով քրեական գործեր ունենք հարուցված։ Շնորհակալություն, մեծարգու պարոն վարչապետ, թույլ տվեք զեկուցեմ, 2021 թվականի 6 ամիսների ընթացքում ոստիկանության բարեկային ծառայության կողմից արձանագրվել կաշառք տալու 4 դեպք, բոլոր դեպքերով հարուցվել է քրեական գործ, և 3 մենք ունեցանք նոր թարմ դեպք Երևան քաղաքի Իսակովի պողոտայում ոչ ստավիճակում քաղաքացի խախտում կատարելու համար փորձել է կաշառք առաջարկի փաստի արդիվ ներկապահային ոստիկանության կենտրոնի բաժնում նախապատրաստում են նյութեր։ Շնորհակալ եմ, պարոն Ղազարյան, և ես ուզում եմ նաև մեր աշխատանքային քննարկումներից մի այսպիսի մանրամասն ներկայացնել, հույս ունեմ շատ անպատեհ չի լինի, այ բոլոր իմ հիշատակած դեպքերում, երբ որ բարձրաստիճան պաշտոնյայի ընտանիքի անդամ, բարձրաստիճան պաշտոնյա բարեկային ոստիկանի կողմից օրինական բնականաբար ենթարկվել է օրենքով սահմանված ընթացակարգի, բոլոր այդ դեպքերում տվյալ բարեկը, բարեկային ոստիկանը արժանացել է խրախուսման, ոստիկանության պետի հրամանով։ Բոլոր դեպքերում մենք չունենք այդպիսի մի դեպք, երբ որ բարեկային ոստիկանը ստանդարտից դուրս կամ նոր ստանդարտով գործողություն ծավալած լինի և խրախուսանքի չարժանանա։ Ուրիշ դեպք, որը երեկ ինձ ոստիկանության պետը պատմելա, ես ուզում եմ դա բարձրաձայնեմ, ոստիկանության պետը անցնելիս տեսելա, թե ինչպես են բարեկային ոստիկանները խցանումից խուսափելու համար իրենք ոստիկաններով հրում են մեքենան, խցանումից, փչացած մեքենան խցանումից դուրս բերելու համար, և այս դեպքում նույնպես այդ ոստիկանները խրախուսվել են, որովհետև սրանք գուցե փոքր նրբություններ են, բայց կարծում եմ նրբություններ են, որոնք շատ կարևոր բաների մասին են խոսում, և ես ուզում եմ նաև այս առիթով գնահատել այն աշխատանքը, որ կատարված է բարեկային ոստիկանության հիմնադրման ուղղությամբ, ոստիկանության կողմից, Հայաստանի Հանրապետության արդարադատության նախարարության կողմից, կառավարության կողմից, գործընթացը շարունակվում է, գիտեք, որ հիմա ընթացքի մեջ է, և առաջիկա մենք Շիրակի և Լոռվա մարզերում կունենանք բարեկային ոստիկանություն, իհարկե պետք է արձանագրել, որ այս դեպքում էլ գործընթացը հարթ չի ընթանում, սկսած գնումների գործընթացում առաջացած բարդությունների մասին, վերջացրած նրանով, որ ավտոմեքենաների և ընդհանրապես շուկաներում պրոբլեմներ գոյություն ունեն մեզ, բայց մենք հետևականորեն գնալու ենք առաջ, և ես ուզում եմ շնորհակալություն հայտնել նաև մեր միջազգային գործընկերներին, ովքեր աջակցել են գործընթացին,
մասնավորապես Եվրամիությանը եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների կառավարությանը եւ ես հույս ունեմ, որ մենք հաջողությամբ այս գործընթացը միջև վերջ կտանենք։ Այսքանն էի ուզում ասել, խնդրեմ, եթե հարցի վերաբերյալ համեցեք, պարոն Գրիգորյան։ Պարոն վարչապետ, պետք է հավելենք նաև, որ ծառայության որակը միականորեն փոխվել է, բացի արձանագրված ես թվերից, կա նաև լրջագույն բովանդակություն, որովհետև այն ձևով, որ ձևով, որ այսօր այդ ծառայությունը կազմակերպված է, ինքը ունի լրջագույն կանխարգելիչ չերևացող, մենք դա չենք զգում, բայց ես ուզում եմ վստահեցնել, որ կա նաև մի լուրջ կանխարգելիչ բլոկ, որովհետև այն հաճախականությունը, այն մարշրուտները, այն արագությունը, որ ծառայության ներկայացուցիչները հասնում են դեպքի վայր, նման բան երբեք չի եղել։ Այն կապի որակը, այն կոմունիկացիաները թվայնացված լինելու աստիճանը, դա ձևական չի, դա շատ իրական ու շատ լուրջ ազդեցություն ունեցող ենթակառուցվածքային լուծում է, որը բովանդակային շատ մեծ ազդեցություն ունի, և սա էլ պետք է արձանագրենք, որ այս ամեն ինչին զուգահեռ կա նաև ծառայության կազմակերպման որակ, որը ռեալ զսպում է հանրային տիրույթում գոյություն ունեցող ռիսկեր, որովհետև մարդիկ ինչ-որ բան անելուց առաջ մտածում են, որ 1 րոպե կամ 3 րոպե հետո այդտեղ հայտնվելու են իրավապահ մարմինների ծառայողներ և բոլոր հետևանքներով հանդերձ։ Այս իմաստով բովանդակային էվոլյուցիան ծառայության նույնպես ես օգտվելու առիթից ուզում եմ արձանագրեմ, որովհետև դա շատ կարևոր է, դա այնա ինչ որ մենք տիրաժավորելու ենք ամբողջ Հայաստանով և ամբողջ ծառայությունով։ Շնորհակալ եմ, պարոն Գրիգորյան, իրականում շատ կարևոր հարցի անդրադարձակ, և մենք ոստիկանության պետի հետ մեր վերջին քննարկումներում նաև ձեր ասածը հաշվի առնելով քննարկում ենք, ինչպես մեծացնել բարեկային ծառայության խտությունը, այսպես ասած, և մեր հիմնական խնդիրն այն է, որ բարեկային ծառայությունները նաև հատկապես որոշակի ժամերի, որ իրապահ մարմինները ավելի լավ գիտեն, նաև բակեր մտնեն։ Հիմա էլ են մտնում բակեր, այսինքն այդ փարոսիկով մեքենաները, բայց մենք ըստ էության այս ընթացիկ բարեփոխումների արդյունքները վերլուծելով կարծես թե նախանշվում է հաջորդ փուլը, թե մենք դուք գիտեք, որ Հայաստանում բնակարանային գողության ահավոր մեծ պրոբլեմ կա, ընդ որում բացահայտման տոկոսները այստեղ ահավոր ցածր են, և մենք իհարկե կխորհրդակցենք մեր գործընկերների հետ, այսինքն կքննարկենք, մենք կարծես թե ունենք թույլ նախազգացում, որ բարեկային ոստիկանության ծառայության որոշակի այսպես աննշան վերաձևակերպման, վերաձևավորման օգնությամբ կարող ենք բնակարանային գողությունների կանխարգելման մի բավականին հզոր մեխանիզմ գործարկել։ Ձեր նշածի համատեքստում հիմա չի ուզենա մանրամասները բացահայտել, բայց արդեն կան կոնկրետ գաղափարներ, բայց հիմա պարզապես ուզում ենք չշեղվել մարզերում համակարգի ներդրման գործից, և բայց ընթացս մենք այդ վերաձևավորումը երևի թե կանենք, առնվազն լրջորեն կքննարկենք։ Խնդրեմ, պարոն Քերոբյան, պարոն Նեկաս։ Հարգելի գործընկերներ, ես ևս ուզում եմ հաստատել, իմ ընտանիքի անդամներն են շփվել բարեկային ծառայության հետ և արձանագրել են այսպես էական բարձր սպասարկման որակ, որը իհարկե շատ ոգևորիչ է, բայց ձեր տված թվերի մեջ, պարոն վարչապետ, մի թվի վրա խնդրեի ուշադրություն դարձնել, մենք վարորդական իրավունքները չունենալու համար ոնց որ 5000-ից ավել արձանագրություն ենք բանալ, բայց այստեղ կազմել, բայց այստեղ տեսեք, ինֆորմացիան, որ կա վարորդական իրավունք, պետությունը ունի, ասենք, ինքը գիտի ես, թե ում է տվել վարորդական իրավունք, և հետո միատել մենք էլի իրենից ուզում ենք այդ ինֆորմացիայի հաստատումը, որը իմ կարծիքով պետք է փորձել այսպիսի ինֆորմացիա պահանջելուց
կամաց-կամաց ձերբազատվել, օրինակ տարբեր երկրներում դու ցույց ես տալիս քո ID-ն, իրանք արդեն ստուգում են, էլի դու ունես վարտական իրավունք, թե չունես։ Մենք էլ հիմա անընդհատ էս լիցենզավորման հետ կապված հարցերը եւ նաեւ ՊԵԿ-ի հետ մեկ պատուհան սկզբունքը ուզում ենք այնպես անել, որ այն ինֆորմացիան, որը պետությունը ունի, էլի չուզի մարդկանցից, հա, եւ այսպիսով մենք համ թվայնացմանը կոժանդակենք, համ էլ մարդկանց չենք ծանրաբեռնի մեծ քանակի ինֆորմացիա բերելու պահանջը։ Պարոն Քերոբյան, իրականում ենք հենց այդ ուղղությամբ շարժում ենք, դուք խոսում եք թվայնացման օրակարգի մասին։ Հիշում եք նախորդ նիստերից մեկում մենք անձնագրերի հետ կապված թեմա ենք քննարկում։ Հիմա ժամանակակից աշխարհում մարդը ID քարտից բացի ուրիշ որևէ բան ունենալու անհրաժեշտություն ընդհանրապես չունի, տեղեկանք, չգիտեմ, սոցիալական քարտ, անձնագիր, դրանով արդեն այո, մարդու ամբողջ պատմությունը կա, ինքը ունի վարորդական իրավունք, չունի, դատված է, դատված չի, եւ այլն, եւ այլն։ Համեցեք, պարոն Գրիգոր։ Բարի արչապետ, մոտ ժամանակներում եւ առաջինը հենց բարեկային ծառայության հասանելի լինելու այդ թվայելությունները այսօր ամփոփման փուլում են։ Ես նույնիսկ կարծում եմ արդեն ամփոփված են, մենք ավելի շատ ոչ թե թվայելուցման խնդիր ունենք, այլ կապի։ Ես կարծում եմ օրերի հարց է, որ դա պետք է անենք մեքենան գրավիտակա հետազոտման մեջ, ամբողջական տեղեկատվությունը հասանելի է լինելու, բայց այստեղ բովանդակային եւս մեկ բան ես կցանկանայի, որ մենք հայտնենք հանրությանը, որ սա ծառայության ներսում ունիվերսալիզացիայի դասական մոդելն է։ Ինքը շատ կարևոր նշանակություն ունի, որովհետև կան բազմաթիվ այլ ծառայություններ, որոնք իրենց ակտուալությունը կորցնում են, ու դա շատ լավ է, որովհետև շատ շուտով մենք կարծում ենք այս ծառայության զարգացմանը զուգահեռ այդ պոստերի գաղափարն էլ կվերանա, որտեղ ակտուալությունը կորելու է։ Եթե մենք ունենք բարեկային ծառայություն, որը 1 րոպեից կամ 2 րոպեից հետո հայտնվում է դեպքի վայրում, այդ դեպքում մնացած են բոլոր հարակից ծառայությունները, որոնք իրան ժամանակի 90%-ը ուղակի ոչ ֆունկցիոնալ, այսպես ասեմ, ոչ ֆունկցիոնալ են անցկացնում, այդ արդյունավետությունն էլ էականորեն կբարձանա, եւ մենք ունենանք մի խարիսխ, որի շուրջ արդեն հարակից բոլոր ծառայություններն էլ կդառնան ինքնարժեքի մեջ շատ ավելի զուսպ, բայց շատ ավելի արդյունավետ։ Սա էլ շատ կարևոր, այս ռեֆորմի շատ կարևոր բաղադրիչը։ Շնորհակալություն, պարոն Գրիգորյան, հարգելի գործընկերներ, ես նշեցի արդարադատության նախարարությանը, ոստիկանությանը, ուզում եմ նաև տեղեկացնել, որ բարեկային ոստիկանության բարեփոխումների, աշխատանքը համակարգել է և համակարգում է փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը, էլի գնահատանք ակատարված աշխատանքին։ Համեցեք, պարոն Դումանյան, ձեզ էլ են տարել պլաշատ։ Պարոն վարչապետ, շնորհակալություն, ես ճիշտ ասած կարևորելով այս թեման, ուզում եմ հիմա մեր ուշադրությունը շեղել մի քիչ այլ ուղղությամբ, ինչը ես առավել եմ կարևորում։ Փոխվել է ըստ էության մի շատ կարևոր բան, փոխվել է վերաբերմունքը ոստիկանության նկատմամբ։ Միգուցե դրա պատճառը այս ռեֆորմներն էր, միգուցե այլ բան, բայց ես ուզում եմ արձանագրենք, որ այսօր ի տարբերություն որոշ ժամանակաշրջաններ առաջ, երբ որ արկա է եղել, դա իմ համոզմունքն է եղել, մենք բոլորս դա տեսել ենք, որոշակի անվստահություն ոստիկանության մեր ներկայացիչների նկատմամբ, որոշակի խզում հարաբերություն, այսինքն այսպես ընկալում, որ դե իրենք ուրիշ են, ժողովուրդն ուրիշ է, այսօր ես ամեն օր նկատում եմ, որ այսինքն ոստիկանություն, հասարակություն, այս ամբողջականությունը ինքը շատ ներդաշնակա և չկա այդ ջրբաժանը, այսինքն ժողովրդի մի մասնիկն էլ ոստիկանությունն է, և կա հավատ, և չկա լարում, չկա իրար այսպես մի տեսակ տարբեր աչքերով նայելու,
այս երևույթը, ինչը ես կարծում եմ շատ կարևոր է եւ դա մեծ ձեռք բերում է այդ բարի հարաբերությունների փոխադարձ վստահության մթնոլորտը, այսքանը։ Պարոն Դումանյան, բացի ընդհանուր այն մթնոլորտային երևույթներից, որոնց վրա մենք աշխատում ենք, ես կուզենայի նաև ուրիշ կարևոր փաստի վրա մեր ուշադրությունը հրավիրել։ Այսօր Պարեկային ոստիկանության աշխատողների շուրջ 60%-ը նախկինում ոստիկանության հետ ոչ մի առնչություն չի ունեցել։ Մարդիկ քաղաքացիական կյանքից ուղղակի որոշել են գալ դառնալ Պարեկային ոստիկ և պրոցեսը այդ տրամաբանությամբ շարունակում է։ Հիմա Գյումրի Շիրակ լոռիում էլի մոտավորապես 60%-ը, ովքեր հիմա դասընթացներ են անցնում, քաղաքացիական կյանքից։ Օրինակ կան ներողություն, կա ես գոնե չգիտեմ, գուցե մեկից ավելի, օրինակ ես լուրերից ռեպորտաժից եմ իմացել, որ կա ուսուցիչ, մարդուս ամբողջ կյանք ուսուցիչ աշխատել, հիմա որոշել է դառնա Պարեկային ոստիկան։ Դուք պատկերացնում եք, սա ինքնին էս փաստը, նա պետք է մարդկանց հետ հարաբերվի։ Եվ մեր քաղաքականությունը դա է, որ պարոն Ղազարյան, մենք դրա մասին պայմանավորվել ենք, որ այս հարաբերակցությունը պետք է անպայման պահպանվի։ Այսինքն առնվազն ոչ պակաս քան կեսը համալրվող Պարեկային ոստիկանության պետք է լինեն քաղաքացիական անձին, որոնք նախկինում որևէ առնչություն ոստիկանության ծառայության հետ չեն ունեցել, ընդ որում մենք շատ կարևոր ենք համարում, որ ոստիկանության փորձը և ոստիկանության հետ շփման փորձը գան միանա և ստանան, այսինքն նույն երկու կողմից մենք ստանանք մի կերպար կամ մի վերակարգ, այսինքն քաղաքացիական ոստիկան, որոնք այդ խնդիրը լուծեն։ Պարոն Ղազարյան, խնդրեմ, ինչ եք ասում։ Վարչապետ, ասելիք չունեմ։ Հա, և հետո այնուամենայնիվ եկեք չմոռանանք, որ դուք շատ ճիշտ նշեցիք, բարի և այլն և այլն, բարի օրինապահ քաղաքացիների նկատմամբ։ Կներեք, ոստիկանությունը ուժային կառույց է, և ոստիկանությունը չպետք է լինի բարի ապօրինության նկատմամբ, ոստիկանությունը ապօրինության նկատմամբ պետք է լինի օրինական, ոչ էլ չար պետք է լինի, այսինքն այստեղ զգացմունքների հարց չի, կա օրենք և օրենքը պետք է պահպանվի։ Եվ հենց մենք ինչի համար ենք, մեզ հաճելի է ասել, որ վայ գիտեք, բարձրաստիճան պաշտոնյա տուգանեցին, տարան հրապարակ կամ տուգանային հրապարակ և այլն, մենք ուզում ենք ընդգծել, որ մեր ասելիքը որն է, բոլոր մարդիկ հավասար են օրենքի առաջ, այսինքն մեզ պետք չի, որ ոստիկանությունը լինի բարի կամ չար, քավլիցի, ոստիկանություն, այսինքն օրինապահ քաղաքացիների նկատմամբ պետք է լինի բարի, բայց ապօրինության նկատմամբ անհանդուրժող, հենց այս թվերը մենք հույս ունենք, որ դրա մասին ենք վկայում, և մենք հույս ունենք, որ այս տոնը կհաջողվի պահել, որովհետև ընդամենը 6 ամիս անցել, և շատ կարևոր է, որ Պարեկային ոստիկանությունը հիմա արդեն իր համար ձևավորում է կադրային ռեզերվ, այսինքն այնպես չի, մենք ի սկզբանե պետք է ուղիղ խոստովանել, ունեին կադրերի համալրման խնդիր, որովհետև շատ ակտիվ լուրեր էին տարածվում, որ այս բանը ֆեյք գործընթաց է, չի լինելու, տեղի չի ունենալու, ամեն ինչ արվում էր մարդկանց հետ պահելու, և շատ դժվարությամբ իմիջիայլոց առաջին համալրումը տեղի ունեցավ, բայց հիմա ձևավորվում է կադրերի ռեզերվ, մենք խնդիր չենք ունենա, եթե հանկարծ որևէ Պարեկային ոստիկանություն ապօրինություն կատարելիս արձանագրվեց, մենք խնդիր չենք ունենա, որ մենք վայ բա տեղերը թափուր են, արդեն վերապատրաստված պատրաստի կադրային ռեզերվա ձևավորվում, և որևէ խնդիր այդ առումով չի լինի, համեցեք։ Պարոն վարչապետ, Երևան քաղաքի համար լրացուցիչ հաստիկներ տրամադրելուց հետո մենք ունեցել ենք մի տեղի համար մոտ 10 դիմորդ, հիմա մենք նախատեսում ենք 2022 թվականի տարվա վերջ ավարտենք մյուս մարզը, Շիրակ լոռից հետո կանցնենք մի քանի մարզ, ավելի մեծ գլոբալ կանցնենք մարզեր, դրանց նու նախատեսում ենք 2023 թվականի կիսամյակին ամբողջ հանրապետությունը ունենանք նոր Պարեկային ծառայություն։
Եթե գործերը լավ գնան, մենք գուցե մի փոքր ավելի շուտ, բայց եթե այսքան մանրամասնեցինք, հարցը ես մի նյուանսի էլ եմ ուզում անդրադառնալ, պարոն Գրիգորյանը խոսեց պոստերի մասին, մենք հիմա արդեն Երևանում այդպիսի ծառայության անհրաժեշտություն, ավելի ճիշտ այսպիսի նրբերանգի անհրաժեշտություն չկար, բայց արդեն մարզերում մենք պարեկային ծառայություններ նաև մայրուղիների վրա ենք իրականացնելու, այսինքն Երևանում մայրուղի չկա, բայց մեր բոլոր մայրուղիներին արդեն որոշակի պարբերականությամբ ձեր ասացի նման մենք վստահ ենք լինելու, որ այս կիլոմետրի վրա ունենք վերակարգ և ցանկացած պարագայում որոշակի րոպեների ընթացքում մենք անպայման այդտեղ ունենալու ենք պարեկային ոստիկանության ներկայացուցիչ։ Շատ լավ արգելի գործընկերներ, եթե այլ ասելիք չկա, անցնենք օրակարգին։ Օրակարգի նախագիծը ձեզ բաժանված է նախագծի վերաբերյալ առաջարկություններ, դիտողություններ չկան, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են կողմ օրակարգի հաստատմանը, դեմ չունենք, օրակարգը հաստատված է, քննարկում ենք չզեկուցվող հարցերը, չզեկուցվող հարցերի վերաբերյալ առաջարկություններ, դիտողություններ չկան, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են կողմ չզեկուցվող հարցերի փաթեթի ընդունմանը, դեմ չունենք, փաթեթը ընդունված է, քննարկում ենք զեկուցվող հարցերը, Հայաստանի Հանրապետության կառավարության 2014 թվականի հուլիսի 3-ի համար 738-ն որոշման մեջ լրացում և փոփոխություն կատարելու մասին հարցը, զեկուցող արտաքին գործերի նախարար Արադ Միրզոյան, խնդրեմ պարոն Միրզոյան։ Շնորհակալություն, մեծարգով պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, փորձեմ համառոտ ձևակերպել, ուրեմն դիվանագիտական ծառայության մասին Հայաստանի Հանրապետության օրենքը սահմանում է, որ դիվանագիտական ծառայության մեկնող այլ պետ, օտարերկրապետություններ մեկնող դիվանագետներին պետք է տրվի փոխհատուցում, այդ փոխհատուցման չափը սահմանող կառավարության որոշում ունենք, ընդունված 2014 թվականին, դուք հիշատակեցիք այդ որոշումը, և ահա այդ պահից ի վեր երբևէ այդ սանդղակում փոփոխություն չի իրականացվել, մինչդեռ պայմանավորված քաղաքական, տնտեսական, ֆինանսական այլ գործոններով, այժմ ունենք մի իրավիճակ, որ բազմաթիվ երկրներում մեր կողմից տրվող փոխհատուցումը նույնիսկ չի համապատասխանում տվյալ երկրում անհրաժեշտ նվազագույն ծախսերին և կենսամակարդակին, ահա մենք այս որոշման նախագծով առաջարկում ենք փոփոխություն կատարել այդ որոշման մեջ, պետք է ասեմ, որ մեր կողմից առաջարկվող փոփոխության հիմքում ընկած են ՄԱԿ-ի համապատասխան ինդեքսը, ՄԱԿ-ն էլ իր հերթին դա բխեցնում է Նյու Յորք քաղաքի գնային իրավիճակից, հա, և հնարավոր ծախսերից, այդպիսի մի ինդեքս է մշակված, պարբերաբար թարմացվում է, մեր համար դա վերցրել ենք որպես հիմք, իրականացրել ենք որոշակի սրբագրումներ, մշակել ենք այսպես ասած ազգային ինդեքս, և ուզում եմ ասել, որ այդ առաջարկվող ազգային ինդեքսը ստուգվել և հավանության է արժանացել ՄԱԿ-ի միջազգային քաղաքացիական ծառայության հանձնաժողովի ներկայացուցչի կողմից, նաև պետք է նշեմ, որ մենք ըստ էության այս ծախսերը նախատեսել ենք ընթացիկ տարվա պետական բյուջեում, և արդեն ըստ էության և կառավարությունում և ազգային ժողովի կողմից դա հավանության արժանացել է, ավելորդ չեմ համարում նշել նաև, որ մեկ անգամ մենք այս գործընթացը արդեն անցել ենք 2 տարի առաջ և առաջարկվող մեխանիզմը և չափերը հավանության են արժանացել կառավարության կողմից, մենք ընդհուպ մոտեցել ենք իրականացմանը, բայց ինչպես կարելի է գլխի ընկնել, կովիդով և պատերազմով պայմանավորված այդ պահին անհրաժեշտ չենք համարել այդ ծախսերը իրականացնել, հիմա կարծում ենք, որ այդ պահն է և արդեն պատրաստ ենք, այնտեղ մի փոքրիկ փոփոխություն էլ ունենք նաև ուղեբերի հետ կապված, ուղեբերի ծախսի փոխհատուցման հետ կապված նույն որոշման մեջ, այդտեղ դա 2 անգամ արվող ըստ էության գործողություն է, մեկնելիս և վերադառնալիս մի քիչ փոխում ենք կարգը, շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, պարոն Միրզոյան, հարգելի գործընկերներ, այս նախագծի քննարկումը և որոշման ընդունումը առաջին հայացքից կարող է թվալ խիստ անպատ է։ Ինչու, որովհետև նույնիսկ բնական ռեակցիա կարելի է համարել այն, որ մենք երկրում ունենք բազմաթիվ խնդիրներ, սոցիալական սրվող և սուր խնդիրներ, և մենք այս ընթացքում ինչով ենք զբաղված ենք դիվանագետների
նյութական, դրամական բավարարման խնդիրների լուծումով։ Մենք դատաիրավական համակարգում աշխատավարձերի որոշակի բարձրացման գործընթաց ենք սկսել, սոցիալական երաշխիքների համապնդման որոշակի գործընթաց ենք սկսել, և միևնույն ժամանակ մեզ քննադատում են, և ոստայության այդ քննադատությունը անպատեհ համարել չի կարելի, որ մենք սոցիալական ծախսերի ուղղությամբ բավարար մեծ ծախսեր չենք նախատեսել։ Բայց ես ուզում եմ այս թեմայով կառավարության դիրքորոշումը պարզաբանել։ Մենք Հայաստանի Հանրապետությունը 2020 թվականին, 21 թվականին, այսօր էլ կանգնած է բավական լուրջ մարտահրավերների առաջ, և մենք առերեսվել ենք աղետալի իրադարձությունների։ Բայց մենք պետք է հասկանանք խորքային պատճառները, թե ինչն է պատճառը, որպեսզի այն, ինչ որ մեզ հետ տեղի է ունեցել, տեղի է ունեցել։ Ինձ համար եզրակայությունը մեկն է, որ դրա առանցքային և սկզբունքային պատճառը ինստիտուցիոնալ կիսակատարությունն է, որը մենք ունենք և ունեցել ենք Հայաստանի Հանրապետությունում։ Ասենք մենք անկախության 30-ամյակն ենք նշել նախորդ տարի, ընդ որում էական չի ինչ պատճառաբանությամբ, բայց այն, որ Հայաստանի Հանրապետությունը իր անկախության 30-ամյակը նշում է, դա որոշ ոչ անհայտ շրջանակների կողմից փորձ էր արվում ամեն ինչ անել տորպեդահարելու և վիժեցնելու պրոցեսը, ու սա ամենևին էլ չմտածեք հանկարծ, թե ինչ-որ տենց էմոցիոնալ, պատահական, սպոնտան դրսևորում էր։ Եվ մենք 30 տարվա անկախությունից ի վեր արձանագրում ենք, օրինակ մենք դիվանագիտական ծառայության կազմակերպման գործում ունենք խորշեր։ Ուսենք պատկերացնում եք 2018-19 թվականին դրությամբ մենք դիվանագիտական ծառայության ուղակներ ենք ունեցել, որոնք ֆինանսավորվել են ինչ-որ անհատ անձանց գրպանից։ Ուսենք դեսպանատուն, որը ֆինանսավորվում է անհատի գրպանից։ Ասում են, դե այս դեսպանատան հարցերը մեր բանն է լուծում, մեր հայտնի և կամ անհայտ։ Հասկանում եք, սա պետական ինստիտուտների կայացման մասին է խոսքը։ Եվ մենք այսօր այո շատ ծանր որոշում ենք կայացրել, և մենք որոշել ենք, որ մենք պետք է ինստիտուցիոնալ բացերը մեր երկրի լուծենք և առաջին հերթին զբաղվենք դրանով։ Մենք այս տարի աննախադեպ չափերի ավելացրել ենք գիտության ֆինանսավորումը, որովհետև մեր պրոբլեմների մի հսկա մասը կապված է նրա հետ, որ գիտությունը մեր 30 տարիների ընթացքում խրոնիկ ձևով թեր ֆինանսավորվելը։ Այսօր էլ է թեր ֆինանսավորում, բայց մենք հսկայական չափով ավելացրել ենք ֆինանսավորում։ Մենք կրթության ոլորտում հսկայական միջոցներ ենք ներդնում։ Մենք ժողովրդագրության ոլորտում հսկայական միջոցներ ենք ներդնում։ Մենք կապիտալ ծախսերի ոլորտում հսկայական միջոցներ ենք ներդնում, և մեր առաջնահերթությունը պետության ինստիտուցիոնալ կայացումն է։ Իհարկե մենք բնականաբար սոցիալական հարցերի լուծումը նույնպես ռազմավարական առաջնահերթություն է, բայց մենք սոցիալական պրոբլեմները նույնպես համարում ենք հետևանք ինստիտուցիոնալ չկայացվածության պետության, որովհետև այսօրվա սոցիալական պրոբլեմ ունեցող մարդ ով է, նայավ, որ ժամանակին պատշաճ կրթություն չի ստացել։ Եվ մենք այսօր պարտավոր ենք կրթության հասանելիությունը ապահովել։ Այսօր մենք խոսում ենք արտաքին քաղաքական մարտահրավերների մասին։ Լավ, շատ հաճախ քննադատում ենք մեր դիվանագիտական ծառայությանը, բայց մենք հարց տվել ենք, իրանք ինչ պայմաններում են աշխատում։ Ի վերջո իրանք միջավայրում են, չէ՞, մրցակցություն է, չէ՞։ Ունենք դա մոտավորապես նույնն է, թե մենք օլիմպիական խաղերի ուղարկենք վազորդի մի մարզակոշիկով, և ասենք, գիտես, պետք է բանան, մրցակցես, և մեր երկրի դրոշը և զինանշանը, բայց չի լինում տենց։
Եվ հետևաբար այս եւ այս կարգի որոշումները մենք գիտենք որ դժվար է, մենք գիտենք որ սա անում ենք, այսպես ասած, մեր քաղաքական ռեսուրսի հաշվին, ընդհանուր մարդկանց վստահության հաշվին, բայց ելնի եմ ասում, մենք չենք եկել մեր այստեղ գտնվել անիմաստ կլինի, եթե մենք ինստիտուցիոնալ կայացման ճանապարհ չանցնենք։ Մեր հատուկ ծառայություններից սկսած, մեր պետական մարմիններից սկսած, մեզ ամենաշատը դրա մասին է, դրա համար են քննադատել, բայց ես ուրախ եմ, որ մենք այդ քաղաքական կամքը ունեցել ենք եւ մենք գնացել ենք առաջ։ Եվ ոնդ որ այդ քաղաքական կամքը ես ուզում եմ արձանագրել, որ տվել է արդյունքներ, հակառակ դեպքում այս աղետներից հետո Հայաստանի քաղաքացին չեր գնա եւ մեր օգտին չեր քվարկի։ Եվ հետեւաբար ես ուզում եմ, որ մենք այդ կենտրոնանանք խնդիրներ լուծելու վրա, ոչ թե խնդիրներ ձևափոխելու, հետաձգելու, ասել լավ, այս շաբաթ տոները անցնեն, հետո թող այն ընտրությունները գան, այն ընտրություններից հետո թող ուրիշ անի, մենք չանենք, ոչ, մենք պետքա վերցնենք, թեկուզ մեր քաղաքական, այսպես ասած, կապիտալը զրոյացնելու հաշվին, մենք պետքա Հայաստանի Հանրապետությունում պետական ինստիտուտների եւ պետական համակարգի կայացման ճանապարհով գնանք։ Իհարկե այս առիթով խոսեցինք, բայց հիմա շատ պրոցեսներ կան այսպիսի եւ լինելու են քննադատություններ, շահարկումներ, մենք լսում ենք, ոչ մի քննադատություն չենք արհամարում, բայց մենք ունենք կամք մեր անելիքը անելու եւ մենք մեր անելիքը անելու ենք։ Խնդրեմ բանն եք ավելացնելու բանուս։ Մի փոքրիկ դետալ միայն, պարոն վարչապետ, դուք իրավացիորեն մի հարցի, մի նրբերանգի անդրադարձակ, այն որ որոշ օտարերկրապետություններում մեր դիվանագիտական ներկայացուցչությունները այս կամ այն չափով կապ չունի, նույնիսկ այսինքն դա կլինի վարձակալություն, վարձակալության վճար, թե նույնիսկ վարչական աշխատողների աշխատավարձ, այդպիսի դեպքեր ունենք, այդ դրսևորումները ցավոք դեռ որոշ տեղերում կան, բայց մենք ձեր ասած ճանապարհով հաստատակամ են գնալու ենք եւ պատշաճ մակարդակը ապահովելու ենք բոլոր վայրերում։ Ընդ որում ես ուզում եմ այս համատեքստում նաև անդրադառնալ մի պրոցեսի, որը մենք հետևականորեն տարել ենք եւ ես շատ ուրախ եմ դրա համար։ Խոսքը բյուջետային կարգապահության մասին է եւ բյուջետային համակարգի ամրության եւ այսպես ուղղահայացի մասին։ Մասնավորապես ես հիշում եմ, տասնյակ տարիներով Հայաստանում քննարկվել է այդ արտաբյուջեների եւ այլնի փակման հարցը։ Ես ուրախ եմ, որ մենք եկանք եւ այդ հարցը շատ արագ լուծեցինք։ Իհարկե դեռ լավարկման ահագին տեղ ունենք, բայց շատ կարեւոր է առաջինը՝ բյուջետային կարգապահության հարցը, եւ շատ կարեւոր է, ելի եմ ասում, 21 թվականի բյուջեի արդյունքները ամփոփելիս մենք արձանագրեցինք, որ նախատեսվածից 145 միլիարդից 145 միլիարդ ավել հավաքագրում ենք իրականացրել։ Ընդ որում, եթե օրենս դրական փոփոխությունների մասը հանենք, չնայած հանել պետք չի, որովհետև դրա համար էլ է քաղաքական կամք պետք, որ դա անել այդ փոփոխությունը եւ արդյունքը արձանագրել։ Եթե այդ օրենս դրական փոփոխությունների հատվածը հանենք, 100 միլիարդից ավել է էֆեկտը առանց օրենս դրական փոփոխությունների, եւ շատ կարեւոր եմ համարում, որ այդ բյուջետային կարգապահությունը ամբողջ պետական համակարգի ամուր, շատ ամուր մենք դա գնալով շարունակենք ամրացնենք եւ դա չափազանց կարեւոր է։ Խնդրեմ, եթե հասելիք կա այս թեմայով, եթե ոչ, հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Քննարկում ենք հարց համար 13-ը Հայաստանի Հանրապետության կառավարության 2020 թվականի սեպտեմբերի 11-ի 15-14-ն որոշման մեջ փոփոխություններ կատարելու մասին հարցը զեկուցող առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյան, խնդրեմ Տիկին Ավանեսյան։ Շնորհակալություն, մեծ արգո վարչապետ, հարգելի գործընկերներ, սույն որոշման մեջ ներառված փոփոխությունները ըստ էության մեր որթեգրած քաղաքականության շարունակությունն են, որ այո, կորոնավիրուսային վարակը դեռ շարունակում է մնալ համավարակ եւ դեռ բավականին այսպես բարձր ալիքի վրա, բայց մենք որթեգրելով հնարավորինս գործիքակազմ պայքարելու համաճարակային վիճակը մեղմացնելու դեմ, պիտի շարունակենք այսպես մեր ընթացիկ կյանքը։
կապված աշնանային ուրեմն իրավիճակի սրացման հետ զինված ուժերում եւ քրեակատորական հիմնարկներում արգելվել էր արձակուրդների այցելությունների հետ կապված գործընթացները դադարեցվել էին եւ այս որոշման մեջ մենք հիմա փոփոխություն մտցնելով հնարավորություն ենք ընձեռում որպեսզի այս ինստիտուտները գործարկվեն պահպանելով հակահամաճարակային ռեժիմի սահմանափակումները դրանք են ուրեմն թեստավորման հնարավորությունը ՊՇՌ թեստավորման հնարավորությունը պատվաստումների ամբողջական անցնելու հանգամանքը եւ այս պայմանները պահպանելու արդյունքում մեր զինված ուժերի զինծառայողները կարող են գնալ արձակուրդ եւ ունենալ տեսակցություններ եւ նույն դրամաբանությամբ քրեակատորական հիմնարկներում կվերականգնվի այցելությունների գործընթացը իհարկե խստորեն պահպանելով ուրեմն այս վերը նշված կանոնները։ Մեր կարծիքով եւ մենք ունենք այդպիսի արդեն ուրեմն լավ փորձեր, որ նման կանոնների խիստ պահպանման արդյունքում մենք ունենում ենք մի կողմից կյանքի շարունակական ընթաց գործընթացների չհապաղում եւ մյուս կողմից էլ պաշտպանում ենք մեր քաղաքացիների կյանքն ու առողջությունը։ Եթե թույլ տաք, պարոն վարչապետ, ես կարճ նաեւ ներկայացնեմ այսօրվա համաճարակային իրավիճակը եւ ուրեմն այսպիսով մենք այսօր արձանագրել ենք 621 դրական դեպք, 5838 թեստավորված անձանցից ունեցել ենք ցավոք սրտի 1 մահ։ Պետք է ասեմ, որ պատվաստումային գործընթացի արդյունքում մենք արդեն իսկ ունենք ամբողջական երկու դեղաչափը ստացած 805550 քաղաքացի, որը կազմում է մեծահասակ բնակչության 35.7%-ը, եւ դեռ առաջին դեղաչափը ստացած 987084 քաղաքացի, որը կազմում է մեծահասակ բնակչության 43.7%-ը։ Պետք է ասեմ, որ վերջին շաբաթվա ընթացքում ակտիվացել է նաև խթանիչ դեղաչափերի պատվաստումների ընթացքը, դրանք իրականացվում են 6 ամիս հետո, ամբողջական պատվաստումը ստանալուց հետո 6 ամիս հետո, եւ արդեն իսկ մեր քաղաքացիները դիմում են ստանալու խթանիչ դեղաչափը։ Քաղաքականությունը պայքարելու այս նոր շտամի օմիկրոնի ուրեմն հետ կապված շարունակում են մնալ պատվաստումները, որոնք որ իրենց դերը իրականացնում են ծանր եւ ծայրահեղ ծանր մահվան դեպքերից մեզ պաշտպանելու եւ ռիսկը նվազեցնելու առումով, այո, ցավոք սրտի այս շտամը բավական վարակելիությամբ իր աչքի է ընկնում եւ մենք տեսնում ենք, որ գրեթե երկրների մեծամասնությունում այն կտրուկ աճ է արձանագրում, բայց նորից պիտի նշեմ, որ այո, վարակելության մասով ունենք կտրուկ աճ աշխարհի վիճակագրական տվյալներում, բայց պատվաստումները նպաստել են, որպեսզի մենք չունենանք մահացության ուրեմն նաև նման մեծ աճ։ Սա շատ կարևոր է արձանագրել եւ ես նորից հորդորում եմ մեր քաղաքացիներին չսպասել, չհետաձգել եւ օր առաջ ստանալ պատվաստումների ամբողջական դեղաչափերը։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Շնորհակալ եմ, Տիկին Ավանյան, հարգելի գործընկերներ, ինչպես եւ սպասվում էր եւ կանխատեսվում էր, մոտենում է COVID-ի համավարակի հերթական ալիքը Հայաստանի Հանրապետությունում։ Նախարարը արդեն նշեց, որ մենք երեք արդեն 621 նոր դեպք ենք ունեցել, ընդ որում 4-5-րդ օրը անընդմեջ մենք էական տոկոս ամենօրյա էական տոկոսային աճ ենք ունենում, երեկվա համար դեպքի թիվը համարյա կրկնապատկվել է։ Սա նշանակում է, որ ըստ էության օմիկրոն տեսակի շտամը, որը հայտնի է իր տարածելիության մեծ արագությամբ, արդեն կամաց-կամաց մտնում է գործողության մեջ եւ հետեւաբար մենք պետք է այս նորից վերադառնանք այսպես ասած կորոնավիրուսի հետ կապված տագնապային վիճակի։ Ընդ որում ես ուզում եմ արձանագրել, որ բոլոր այն քննադատությունները, որոնք վերաբերվում են COVID-ի հետ կապված մեր սահմանափակումներին, այդ քննադատությունները ընդհանրապես որևէ հիմք չունեն։ Ես էլի ուզում եմ վերադառնալ 2020 թվական, երբ որ Հայաստանում որոշ շրջանակներ մեզ ծվեն ծվեն էին անում, թե մենք այ ամբողջ աշխարհում
կառավարվում է կորոնավիրուսը եւ Հայաստանի Հանրապետությունը միակ կամ ինքի երկրներից է, որտեղ պատշաճ մակարդակով չի կառավարվում։ Ես բոլոր այդ մարդկանց էլի կոչ եմ անում եւ խորհուրդ եմ տալիս վերադառնալ եւ 2020 թվականից մինչեւ այսօր հետեւել մեր եւ այլ երկրներում եւ համեմատելի երկրներում կամ համեմատվող համեմատված երկրներում հիվանդության դինամիկային։ Եվ էլի ուզում եմ այսօր շատ շարկում են հետևալ, ասում են դե բիզնեսը այդքան տուժել է, հիմա նորից սահմանափակումներ եք մտցնում, որ միայն պատվաստված անձին կարող են ռեստորան գնալ, ինչ եք ուզում այդ մարդկանցից եւ այլն եւ այլն։ Մենք ուզում ենք շատ պարզ բան, մենք առաջիններից ենք աշխարհում, որ հրաժարվել ենք լոկդաունի քաղաքականությունից։ Ուզում եմ հիշեցնել 2020 թվականի մայիսին մենք որոշում ենք կազմել, որ հրաժարվում ենք լոկդաունից եւ ներսում որոշում ենք ունեցել, որ չենք վերադառնալու լոկդաունի։ Այս դահլիճում ահավոր ծանր քննարկումներ ենք ունեցել, ահավոր ծանր։ Բայց մենք ասել ենք, մենք չենք վերադառնալու։ Եվ մեր քաղաքականությունը հիմա նրան է ուղված, որ մենք այնպես կառավարենք, որ ստիպված չլինենք վերադառնալ լոկդաունների, որ բոլոր այդ բիզնեսները նորից մի ամսով փակվեն, իսպար փակվեն եւ ընդհանրապես այլևս վերականգնվելու որևէ հնարավորություն չունենան։ Եվ հետեւաբար ես ուզում եմ արձանագրել, որ այդ սահմանափակումները, որ մտել են ուժի մեջ, մեր տեսչական մարմինները ամենայն խստությամբ պետք է հետևեն դրանց իրականացմանը, խոսքը հանրային սննդի վայրերում եւ այլ վայրերում միայն պատվաստված կամ բացասական թեստ ունեցող քաղաքացիների մուտքի թույլտվության մասին է, ընդ որում պատասխանատվությունը կրում են տնտեսվարողները, այսինքն քաղաքացին չի պոտենցիալ պատասխանատուն ինքը այդտեղ լինել չլինելու համար, այլ տնտեսվարողները, եւ սա արվում է հենց տնտեսվարողների շահերից, էլի եմ ասում, հակառակ դեպքում մենք ստիպված կլինենք, երբ որ մեր հիվանդանոցները լցվեն ամբողջությամբ եւ մենք հնարավորություն չունենանք մարդկանց բուժօգնություն, մենք ստիպված կլինենք գնալ լոկդաունի, բոլոր ռեստորանները, խանութները եւ այլն, ասենք, կարող են մի ամսով փակվել։ Եվ հետեւաբար նաեւ այս որոշումն է շատ կարևոր, որ մենք այո հնարավորություն ենք տալիս այցելությունների, տեսակցությունների բացառապես պատվաստված կամ բացասական թեստի պատասխան ունեցող քաղաքացիների համար։ Խնդրեմ, այլ եթե դիտարկումներ, հարցեր, ելույթներ չկան, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է, քննարկում ենք հարց համար 14-ը Հայաստանի Հանրապետության քաղաքացիական օրենսգրքում լրացում կատարելու մասին եւ գիծ օրենքներում լրացում կատարելու մասին, օրենքի նախագծերին համանություն տալու մասին հարց զեկուցող արտադրության նախարար Կարեն Անդրեասյան, խնդրեմ պարոն Անդրեասյան։ Մեծ արգո պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, Հայաստանի օրենսդրության գործող իրավանորմերն ամբողջապես չեն կարգավորում լիզինգարուի կամ նրա կողմից լիազորված անձի կողմից լիզինգի առարկա հանդիսացող տրանսպորտային միջոցով Հայաստանի Հանրապետության սահմանը հատելու հետ կապված պրակտիկ խնդիրները։ Արդյունքում լիզինգարուն ցանկացած պայի կարող է լիզինգի առարկա հանդիսացող տրանսպորտային միջոցով հատել Հայաստանի Հանրապետության սահմանը, այդպիսով ռիսկի տակ դնելով լիզինգի առարկա հանդիսացող տրանսպորտային միջոցի իրացվելիությունը։ Օրենքների նախագծով սահմանվում է հայեցողական կարգավորում, այսինքն կողմերն են որոշելու իրենց ցանկությամբ լիզինգարուին հնարավորություն տալով հատել Հայաստանի Հանրապետության սահմանը բացառապես լիզինգատուի համաձայնությամբ, այսպիսով նվազագույնի հասցնելով լիզինգի առարկա հանդիսացող տրանսպորտային միջոցի հնարավոր կորստի ռիսկը։ Առաջին հայացքից կարող է թվալ, որ սա ինչ-որ սահմանափակում է լիզինգով, ասենք ավտոմեքենա ձեռբերող քաղաքացու համար, բայց սա հակառակ էֆեկտը կարող է ունենալ, որովհետև լիզինգատուները, այսինքն այն կազմակերպությունները, ովքեր հնարավորություն են տալիս մարդուն լիզինգով մեքենա ձեռք բերել, իրենք կկարողանան իրենց հայեցողությամբ եւ նաեւ գնորդի հայեց համաձայնությամբ այնպիսի ավելի ապահով պայմաններ ունենալ, որպեսզի կարողանան շատացնել այս շուկան, հարստացնել այս շուկան եւ ավելի շատ մարդկանց հնարավոր
հնարավորություններ ընձեռել։ Այսինքն, ամփոփելով կարող եմ ասել, որ այս օրենքի նախագիծը ճիշտ է կարող այսպես համատարած էֆեկտ չունենալ քաղաքացիների համար, բայց սա հնարավորություն է այն մարդկանց համար, ովքեր ուզում են լիզինգով ավտոմեքենա ձեռք բերել, որպեսզի ստանան ավելի շատ հնարավորություններ եւ առաջարկներ։ Խնդրում եմ հաստատել։ Հարգելի գործընկերներ, այս օրենքի վերաբերյալ հետևյալ պարզաբանումը ժամանակակից աշխարհում ընդունված է, որ մարդիկ սովորաբար մեքենաները, տեխնիկան ամեն ինչը ձեռք են բերում ապառիկ, այսինքն այդ կուլտուրան, որ ենթադրեմ մեքենան արժի 5 միլիոն դրամ, 5 միլիոն դրամ վճարում են և մեքենան վերցնում, դրանով պատմությունն ավարտվում է, արդեն անցյալում է։ Եվ բայց մենք ինչ երևույթի հետ գործ ունենք, մենք ահազանգեր կան և կոնկրետ դեպքեր կան, երբ որ չվճարված մեքենաները հանրապետությունից դուրս են բերվում և անհետանում են և ըստ էության պարտքերը մնում են չվճարված։ Եվ պարոն Անդրեասյան, դուք խոսցիք այդ մասին, կարող է թվալ, թե սրանով մենք ուզում ենք, այսպես ասած, վաճառողների շահերը պաշտպանել, բայց իրականում հակառակն է, որովհետև մենք ուզում ենք ձեռքբերողների հնարավորություններ ընդլայնել, որովհետև երբ որ մենք ստեղծում ենք երաշխիքներ, որ այդ մեքենան չի անհետանա, մենք ավելի լայնացնում ենք ձեռքբերման հնարավորությունները, որովհետև որևէ մեկին մեքենա այդ կարգով վաճառելիս արդեն կարիք չկա 10 անգամ մտածել վաճառեմ, թե չվաճառեմ, բա որ այսպես լինի, բա որ այնպես լինի։ Դրա համար ես կարծում եմ իրականում այս օրենքը կունենա էֆեկտ, որովհետև դաշտը ավելի կազատականացվի, ընդում չի բացառվում, որ գների վրա էլ որոշակի ազդեցություն ունենա, որովհետև մենք ռիսկը, պետությունը օրենքով ռիսկի որոշակի չափաբաժին վերցնում ենք մեզ վրա և հետևաբար տնտեսվարողներին թույլ ենք տալիս ավելի չլարված պայմաններում աշխատել։ Խնդրեմ, պան Գրիգոր։ Այո, պան վարչապետ, և տոկոսադրույքների վրա ազդեցություն կունենա։ Մենք միշտ պետք է մի բան հիշենք, ինչքան մենք զսպում ենք փոխատուի ռիսկերը, այդքան տոկոսադրույքը նվազում է։ Սա ակնհայտ է, և այդ իմաստով նույնիսկ սրա թաքնված էֆեկտները մենք չենք զգալու, բայց մի օր կտեսնենք, որ լիզինգի տոկոսադրույքը նվազեց, և նաև այս պատճառով, որովհետև մենք միշտ պետք է գիտակցենք, որ ցանկացած վատ դեպքի համար վճարում է բարեխիղճ վարկառուն, որովհետև այն մարդը, որը գրավի առարկան տարել է Վրաստանում օտարել է որպես պահեստամաս, իր այդ ռիսկի դիմաց վճարում է բարեխիղճ վարկառուն կամ բարեխիղճ լիզինգառուն։ Շատ լավ է, որ մենք գրավի համար սա արդեն, ես հիշում եմ, որ այս կարգավորումը արդեն արված է, լիզինգի համար էլ, եթե անենք, դա նշանակում է, որ տնտեսավարողների մասնավորապես, դուք ասցիք ֆիզիկական անձանց, բայց կա նաև տնտեսավարողների հարցը և տնտեսավարողների պոտենցիալ փոխարու միջոցների տոկոսադրույքի նվազման հնարավորությունը, որը կարծում եմ այս լուծումով այդ արդյունքի էլ կհասնենք։ Շնորհակալ եմ, այլ դիտարկումներ չկան, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է, հարգելի գործընկերներ, մեր նիստի օրակարգը սպառված է, եւս մի դիտարկում եմ ուզում անել, ոչ մի գաղտնիք չկա նրանում, որ շատ հաճախ մեր իշխանությանը և մեր կառավարությանը մեղադրում են, այսպես ասած, մեր ազգային մենթալիտետի դեմ գործելու համար։ Եվ սա ուզում եմ պարզաբանել, թե նաև ինչի հետ է կապված, որը կապ ունի մեր այսօրվա քննարկված հարցերի հետ։ Օրինակ, ես հասկանում եմ, որ շատ տարօրինակ կարող է հնչել Հայաստանի Հանրապետությունում որոշակի հանգամանքների բերումով, որ որևէ պետական գերատեսչության ծառայող կարող է օրենքով նախատեսված միջոցառում ձեռնարկել տվյալ գերատեսչության ղեկավարի ընտանիքի անդամի նկատմամբ։ Այսպիսի բան Հայաստանի Հանրապետությունում չի եղել, և ոմանք դա փորձ են անում ներկայացնել որպես մեր ազգային մենթալիտետ, որպես ազգային արժեք։ Ես ուզում եմ ևս մեկ անգամ արձանագրել,
որ բոլոր մարդիկ, ովքեր կոռուպցիան, կոռուպցիոն երևույթները, դրանից բխող հարակից էֆեկտները փորձ են անում ներկայացնել որպես հայ ժողովրդի ազգային մենթալիտետ, այդ մարդիկ որևէ կապ չունեն հայ ժողովրդի հետ, որովհետև մեր մեջ ասած կոռուպցիան ընդհանրապես ազգություն չունի, դա միջազգային գլոբալ երևույթ է, և մենք շարունակելու ենք այս ճանապարհով ընթանալ, նրանք ովքեր խրախուսում են և խրախուսել են անգրագիտությունը և տգիտությունը, և պետական համակարգ են ստեղծել, որպեսզի քաղաքացիները սորտավորվեն երկար տարիներ, և դա փորձ են արել հիմնավորել ինչ-որ արժեքներով և գաղափարներով, այդ մարդիկ կապ չունեն հայ ժողովրդի երազանքների, մտածումների և մենթալիտետի հետ։ Եվ հետևաբար մենք կարծում ենք, որ այո, օրենքը, օրինականությունը, հարգանքը, օրենքի վրա հիմնված ազգային միասնությունը և ժողովրդավարությունն են հայ ժողովրդի մենթալիտետը, և մենք հետևականորեն շարժվելու ենք աջ ճանապարհով։ Շնորհակալ եմ։